տեսեք, երկաթուղու հետ կապված վարչապետը այն խնդիրը, որը բարձրացրել է, ըստ էության այդ խնդրի լուծման ինչ-որ տարբերակ չկա, այսինքն այն առումով, որ այդ մրցակցության խնդիր չունենանք։ Հիմա եթե խնդիրը իսկապես այսպես լուրջ է դրված, կարող ենք այստեղ ասել, որ ցանկացած դեպքում կառավարման փոփոխություն պետք է լինի երկաթուղու։ Ես կարծում եմ այդ հարցը ճիշտ կլինի տալ վարչապետին, քանի որ ինքն է խոսել դրա մասին, ու նաև կարծում եմ ճիշտ կլինի տալ մի փոքր ժամանակ անց, որտեղ բավականին թարմ է այդ հայտարարությունը եղել։ Ընդհանուր առմամբ տրամաբանությունը հետևյալն է. կա մի լավ լուր եւ կա մի նորմալ լուր։ Լավ լուրն այն է, որ ինչպես գիտեք, պայմանավորվածություն կա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որ բոլոր տնտեսական ենթակառուցվածքները պիտի ապաշրջափակվեն, հա, որ Հայաստան-Ադրբեջան սահմանը բացվելու է։ Ենթադրվում է, որ նաև Հայաստան-Թուրքիա ենթակառուցվածքները պիտի ապաշրջափակվեն եւ Հայաստանը ապաշրջափակվելու է։ Որն է նորմալ լուրը։ Երբ որ ամեն ինչ ապաշրջափակվում է, արդեն լինում է սովորական նորմալ մրցակցություն, բայց տնտեսական մրցակցություն, ոչ թե քաղաքական, վատ իմաստով մրցակցություն չէ։ Տնտեսական մրցակցություն տարբեր բոլոր երկրները ուզում են, որ իրենց տարածքով հնարավորինս երկար եւ հնարավորինս շատ բան անցնի։ Հիմա այդ համատեքստում մենք պետք է այնպես անենք, որպեսզի մենք մեր մրցակցայնությունը հնարավորինս ավել լինի։ Խոսքը չի այն մասին չի, որ այլ երկրներ իրենց տարածքներում չկառուցեն ենթակառուցվածքներ։ Դա իրենց իրավունքն է, ոչ մեկ ոչինչ չի կարող ասել, ինչպես ոչինչ մեզ ոչինչ չի կարող ասել։ Բայց մենք պետք է անենք ամեն ինչ եւ փորձենք բարեկամական մթնոլորտում գալ մի եզրահանգման, որը կապահովի մեզ համար մեր մաքսիմալ հնարավոր մրցակցայնությունը։ Ես սպառիչ պատասխանեցի ձեր հարցին։ Բայց մի բան է, պարոն Հոբինյան, ամեն դեպքում ռուսականից ազդակները, որ ստացվել են վարչապետի հայտարարությունից հետո, այնքան էլ դրականավոր մթնոլորտի մասին չեն։ Ես վստահ չեմ, չգիտեմ ինչի մասն եք խոսում, բայց ես կարծում եմ, որ պետք է մի փոքր էլ սպասենք եւ կառավարությունից հարցի պատասխանը ստանանք, այսքանը շնորհակալություն։ Ես նման բանից տեղյակ չեմ։ Եվ հայ-թուրքական սահմանի Նորությունության դեպքում կտեղեկացնեմ։